Հայրդ մորդ գցած գժանոց, որ սիրուհուն բերի տուն, դու հորդ սիրուհուն մամայիր ասում, որ հերդ փոխտար, իսկ դու կապնվեցիր ամուսնացած Կարեն Ավաքյանի հետ, որ փող ու դիրք ունենաս, Կարեն Ավաքյանը կնոջից քո պատճառով բաժանվեց, Աննա, տեղով մեկ թերություն ես, արժեքներից ո՞նց ես խոսում։ Քաղաքացի Նարինե Վահանյանը գրում է. Ես ապշում եմ, թե ոնց են լրբերն ու սրբապիղծները խոսում արժեքներից, դասական մարմնավաճառ, Աննա Մկրչյանը, ում հերդ հալանեց ամբողջ մի գյուղ, խոսում է արժեքներից, Աննա Մկրչյան, հայրդ գողացել է մեր հայրենիքից ու հորդ գողությունների պատճառով էլ մեր բանակը թուլացել է, ուրեմն հայրդ է մեղավոր մեր զինվորների մահվան մեջ, Աննա, արժեքներից խոսելուց առաջ հիշիր, թե ինչպես հայրենիքը թալանող հայրդ մորդ գցեց գժանոց, զերկեց մայրական իրավունքներից և դուք ձեր մորդ հողեցիք անտեր, որ օգտվեք ձեր հոր փողերից, արժեքներից խոսելուց առաջ հիշի, որ պարկեցիր ՀՀԿ երիտասարդական խմբի ղեկավար, պատգամավոր Կարեն Ավաքյանի տակ, որ կարիերա անես ու ինչպես քանդեցիր Կարեն Ավաքյանի ընտանիքը, Աննա, արժեքներից խոսելուց առաջ հիշի, որ դու պոռնիկ ես, ջահել պոռնիկ։ Ինչպես նաև տեղեկացնենք, որ այս ժամանակահատվածը հայ ազգի համար շատ դժվար ժամանակահատվածներից է, քանի որ Արցախը ադրբեջանական սահմանում լարված իրադրություն է, հայ զինվորի կողքին ամբողջ հայ ազգն է կանգնած, Մոսֆիլմ կոնցեռնի տնօրեն, ինչպես նաև Ռուսաստանի Դաշնության վաստակավոր արտիստ Կարեն Շախնազարովը հայերին և հայ ժողովրդին քննադատողներին ասել է. «Վերջերս տեսնում եմ հայերին և ՀՀ-ին քննադատում են, ով ասես ու ով պատահի, տեսնում ես անհայտ ծագման ազգության են, բայց Հայաստանին և հայերին բացասական ակումներ են տալիս, ինքս արմատներով կիսով չափ նաև հայ եմ, ես այդ բոլոր ազգերին խորհուրդ կտամ միջ քննադատելը հայելու մեջ նայեն իրենց, հայերը 5000 տարի է ինչ գոյություն ունեն, նաև ունեն ինքնատիպ մշակույթ, իսկ դու քննադատելուց առաջ հարցրել եք, թե դու ով եք, որտեղից եք գալիս և որտեղ եք գնում, գոնե սուս մնացեք»։ ԿԲ կանխատեսումներին համահունջ նվազել են և կազմել համապատասխանաբար 6.4 և 6.5% Արտաքին հատվածում ռուս-ուկրաինական ռազմաքաղաքական հակամարտության պայմաններում Ռուսաստանի տնտեսության նկատմամբ կիրառվել են տարբեր պատժամիջոցներ, արդյունքում դիտարկվել է ֆինանսական շուկաների տատանողականության և տնտեսական հեռանկարների հետ կապված անորոշության էական աճ։ ԱՄՆ-ում և Եվրոգոտում ընթացիկ տարում կանխատեսվում է տնտեսական աճի տեմպերի դանդաղում, իսկ Ռուսաստանում տնտեսական անկում։ Միաժամանակ մատակարարման շղթաների դիտարկող խաթարումները միջազգային ապրանքահումքային շուկաներում առաջացրել են գների զգալի աճ։ Սա արտահայտվում է գործընկեր երկրներում սպասված է համեմատ ավելի բարձր գնաճային միջավայրի ձևավորմամբ։ Արդյունքում արտաքին հատվածից Հայաստանի Հանրապետության տնտեսության վրա ակնկալվում է հիմնականում գնաճային ազդեցություն։ Ռուսաստանի դեմ կիրառված պատժամիջոցների ազդեցությունը Հայաստանի տնտեսության վրա կարտահայտվի տնտեսական աճի տեմպերի զգալի դանդաղմամբ։ Սա առավելապես տեղի կունենա արդյունաբերության ճյուղի անկման հաշվին։ Ամբողջական պահանջարկը իր վրա կկրի դրամական փոխանցումների նվազման և արտաքին պահանջարկի թուլացման ազդեցությունները։ Զբոսաշրջության ոլորտից սպասվում է դրական նպաստում։ Տարածաշրջանի աշխարհակահաղակական ռիսկերի ավելացումը և բարձր անորոշությունը հանգեցրել է ՀՀ ֆինանսական շուկաներում տատանողականության աճի և ռիսկի հավելավճարի մեծացման։ Առկա անորոշությունները արտահայտվել են նաև գնաճի և գնաճային սպասումների վարկագծում։ Ստեղծված իրավիճակում խորհուրդը նպատակահարմար է գտնում համապատասխան մեծ քայլով բարձրացնել վերաֆինանսավորման տոկոսադրույքը։ Խորհուրդը գնահատում է, որ տնտեսական հեռանկարի հետ կապված անորոշության և գնաճային սպասումների ավելացման ռիսկերի պահպանման դեպքում առաջիկայումս ևս կդիտվի դրամարկային պայմանների հնարավոր խստացման անորոշությունը։ Քաղաքականության նման գործողությունների արդյունքում 12 ամսյա գնաճն աստիճանաբար կնվազի և կանխատեսվող հորիզոնում կմոտենա նպատակային 4% ցուցանիշին։ Կենտրոնական բանկի խորհուրդը գնահատում է, որ աշխարհակահաղակական զարգացումներով պայմանավորված մակրոտնտեսական հեռանկարի հետ կապված անորոշությունը էականորեն ավելացել է։ Միաժամանակ կանխատեսված ուղեգծից գնաճի շեղման ռիսկերը հիմնականում հավասարակշռված են։ Ռիսկերի որևէ ուղղությամբ դրսևորման պարագայում խորհուրդը համարժեքորեն կարձագանքի և կապահովի գների կայունության։ Պետք է ունենանք, պետք է կարողանանք, ես չեմ ասում նենց ինքնագլուխ բաներ անենք, բայց պետք է կարողանանք հաշվարկել սևը սիպտակից տարբեր էր, հույսներից վիտոյի վրա չդնել, իր այդ անկապ կուսակցության անկապ զորուսներին չտրվել, այդ հավայի Հայաստանի զորուսներին եւ այլն եւ այլն։ Ուրեմն
օրերից մոտակա օրերը մենք մեր գործնեայության կոնկրետ այդ ինչի մասին որ խոսել եմ գործնեայության մասին կհայտնենք եւ հետեւողական եղեք եւ կոչ եմ անում կրկնում եմ եւս մեկ անգամ հարգելի այնակիցներ ինքնակազմակերպվեք սա այսպիսի հարցը օրինակ արցախի հարցը բարձրացնելու համար շատ մարդ չեն ելնում ինչքան շատ ելնենք այնքան ավելի լավ ուզում եմ ասեմ պրիդել չկա էլի ինչքան որ ավելի համախմբված եւ բանարացնենք բավլիչոնն ելնենք այս խնդիրների մեջ ելնենք ակտիվ թե ձեր գրառումների մեջ թե օֆիցիալ նամակների տեսքով թե հանդիպումների տեսքով բայց ինքնակազմակերպած ու գրագետ կոնկրետ խնդիրները դրված շնորհակալություն հաջողություն մեզ շատ խնդիրներ ունենք նաեւ այդ հիմնադրամի վերաբերյալ ասեմ երկու բառով ասեմ որ հիմնադրամի բանի դատարանի որոշումը ուժի մեջ է մտել բայց չեմ ուզում սա իրար խառնեմ որովհետեւ վիճակը լարված է Եվ այս ամեն մի խնդիրը կարևոր խնդիր է, սրան արժե ամեն մեկին առանձին անդրադառնալ եւ ամենայն լուրջությամբ վերաբերվել։ Այս պայծառությամբ այսքանը հաջողություն, շնորհակալություն։ Բարև ձեզ, հարգելի լսողներ, ուրեմն խոսքը Արցախում կայացած, այստեղի ունեցած որոշակի լարվածության մասին է։ Եվ մեր ներքին խնդիրների մասին եւ պետք է հենց այդ կապը հասկանանք ներքին եւ արտաքին խնդիրների, այսինքն հենց կոնկրետ Ադրբեջանի կողմից ձեռնարկվող քայլերի եւ Ուկրաինայում վարվող այդ պատերազմական գործողությունների հետ։ Սա մեկը մեկի հետ անմիջապես կապված գործողություն է, պետք է հասկանանք ինչ է կատարվում եւ որպեսզի ավելորդ խոճապի չմատնվենք, նամանավանդ որ կան այո Արցախում քաղաքական ուժեր որոնք հենց այդ խոճապն են փորձում այդ խոճապից փորձում են քաղաքական դիվիզենտներ շահել բայց ինչի մասին է խոսքը հա այլ վերցնենք հենց որ Ադրբեջանը իր ակնհայտ հակառուսական քաղաքականությունն ավարում դա մենք տեսնում ենք ոչ միայն Արցախի հարցում այլ նաև Ուկրաինայի հարցում եւ հենց այդ արտաքին process-ների ազդեցության տակ Արցախը մեր են որոշակի process-ներ են տեղի ունենում հենց վերցնենք այդ գազատարի պայթեցման հարցը մենք գիտենք որ Արցախը Ուկրաինա հումանիտար օգնություն ա ուղարկել 14 տոննայի չափով եւ ռուսական լրատվականներով բազմակի անգամ շեշտել են Լեռնային Ղարաբաղ եւ այլն եւ սա հենց քաղաքական գործնեություն է եւ հենց ակնհայտ է որ նաեւ պատճառներից մեկը եթե ոչ ամենակարևոր պատճառը որ Ադրբեջան այսպիսի քայլի դիմեց եւ միջև այսօր թույլ չի տալի որպեսզի այդ գազատարը վերանորոգվի հենց խնդիրներից պատճառներից մեկը սա է եւ հարց հա այ լավ հիմա ճիշտ է արդյոք այդ օգնությունը հումանիտար օգնությունը Ուկրաինա ուղարկել թե ոչ եւ հետագայում նման քայլերից